informasyon kapışlar ne gayet snake ne ince avant bitti ben gaz var yani her zaman uşak bitti mi hiç onu falan bes var bes var hiç olmak korsun yani hiç korsun ne kadar çok olur. Ազգային մշակույթի մեջ ունենալով իր առանձնահատկությունը, տեղը, բայց այսպես ասում են, լեգենդները գնացին և տեղը կապուրված։ Հիպատիվ մեր վարպետի պիտի ասել, որ նրա տեղը կապուրի չէ և 6 սերունդ ունենք դուդուկահարների լավագույն սերունդ, որը նրա օրինակով հայ երաժշտությունը տանում է աշխարհից աշխարհ և պատահական չէ, որ նրա օրինակը դարձավ ոգևորիչ աշխարհին ներկայացնելու հայոց դերը։ Շատ են, բայց անիվ որ խնդրեմ կամերաներին գնահեք։ Շատ հատիր եք իրեն, ինքը ուսուցիչը բոլոր այսօրվա դուդուկահարների համար։ Եվ մեզ համար, ազգի այսօրվա երիտասարդների համար,